Ուրեմն եվրոդեպուտատներից մեկը կոնսերվատորների եւ ռեֆորմիստների խմբից, ECR-ից հարց տվեց սրան, ասում է, եկեղեցուն ճնշում եք, սրբազանները եք նստեցրել եւ այլն։ Ну, շատ խնդալու էր, թե Արարատ Միրզոյանը համարյա կակազելով, ոտի վրա կռուտիտներ հորինելով, կարծես թե պարզ է, չէ, որ տենց հարց պետք է լինի, եւ անգամ Նիկոլ Փաշինյանին սպասարկող արտգործնախարար կոչվածը պետք է ինչ-որ տենց домашний заготовка ունենար, տնային աշխատանք կատարեր, պատրաստ լիներ այդ հարցին տենց անգիր անգլերեն լեզվով մի 4-5 նախադասություն ասել, տենց շարադրել, բայց այնքան ափաշքերա է այդ սուտը, այնքան ափաշքերա է այդ իրավիճակը, այնքան զռացող ու ճչացող է այդ ամեն ինչը, որ Արարատ Միրզոյանը, ով անգիր առած տեքստերով պատրաստ է ժամերով խոսել Ադրբեջանի հետ խաղաղության մասին, դեմոկրատիայի մասին, ՏՌФՍ եւ ելիքը տենց ապուշ բաների մասին, սուտ բաներ խոսել, ճիշտ բաների մասին, ճիշտ թեմաների մասին ապուշություններ դուրս տալով, այսպես ասենք։ Պատրաստ չէր, գիտեք, կակազում էր, կռուտիտ էր անում, հիմարություններ էր խոսում։ Ուրեմն նա արդարացնում է սրբազաններին եւ եկեղեցու դեմ արշավը հետեւյալ հիմնավորմամբ, այսօր նա այդպես էր արդարացնում, ասում է, սրբազանները, ասում է, կոչ էին անում ժողովրդավար ճանապարհով ընտրված իշխանությունների բռնի հեռացման եւ սպանությունների կոչ էին անում։ Պատկերացնում եք, արտգործնախարարը, որը ներկայացնում է Հայաստանը, գնացել է Ստրասբուրգ, եվրոպացի դեպուտատների հարցերին պատասխանելիս կատարյալ, բացարձակ, բարոյականության սահման չունեցող սուտ է խոսում, հա։ Բագրատ Սրբազանն է նստած քեզ սպանելու կոչեր անելու համար, Միքայել Սրբազանը, Մկրտիչ Սրբազանը, Արշակ Սրբազանը, բա տես ճշտախոս դուխով տղա ես, Արո, հելնեիր ասեիր, որ Արշակ Սրբազանը նստած է, որտեվ 18 թվականին ես իմ ինչ բիչոկ եք, ինչ որ հայտնաբերի ինչ որ մի ուսապարկում, այդ բիչոկն էլ ըստ մամուլի չկա, պլանով բիչոկ, էլի։ Բա այդ պատմեիր, որ Արշակ Սրբազանը նստած է, որովհետև դուք իր ջեբը, այսպես ասած, պլանով բիչոկ եք փորձում ճխտել, որպես իրավական հիմք ձեր բաների համար, ապօրինությունների համար։ Բա ասա, որ Բագրատ Սրբազանի եւ մյուսների գործերով այդ ձայնագրությունները, որը տենց հոլիվուդյան PR-ով մատուցեցիք, Marvel ստուդիայով, բան, տենց 3D fantasy green-ով նկարած եւ այլն, պարզվեց տուպը մոնտաժ է, կեղտոտ, բիրտ մոնտաժ է եւ մանիպուլյացիա։ Բա ասեիր, որ Միքայել Սրբազանի գործով, որ այդ մարդուն նստեցրել եք արդեն 6 ամիս է, եթե ոչ ավել, նստած է Միքայել Սրբազանը, նստացրել եք մի տարվա վաղեմության ինտերվյուի համար, որի կապակցությամբ դատախազությունը ըստ Դանիել Իոնիսյանի գրած նամակի ժամանակին հիմքեր չի տեսել քրգործ հարուցելու։ Բա Մկրտիչ Սրբազանի գործով էլ ասեիր, որ մեղադրում եք այդ մարդուն նրա մեջ, որ իբր երկու ձեր ջեբը մտած շնիկներին, կարգալույծ եղած նախկին հոգևորական երկու շնիկներին իբր բան արել, ուղղորդել է դեպի ընդդիմության ցույցեր։ Բա խոսա, արա, Արո, հիմա խոսա, դեմդ փոսա, այս վիճակն է։ Արո, խոսա, դրա մասին խոսա։ Գնալ հասնել այնտեղ, տես լացակումած, ասում է, պատկերացնում եք, ասում է, սրբազանները, այդ որ նստած են, ասում է, բռնի ձևով ժողովրդավար եղանակով ընտրված իշխանություններին հեռացնելու եւ սպանելու կոչեր էին անում, ասում է, այդ թվում ինձ։ Արո, քեզ մի հոգի մարդ է անուղղակի ձևով փորձել սպանել, դու դա լավ գիտես, երբ որ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը միակն էիր, որին պաչիմուտը շատ պրոֆեսիոնալ ախրանան, իսկ քո տղեկը շատ պրոֆեսիոնալ էին ազգային ժողովի նախագահի ախրանան, պաչիմուտը դռուկ քեզ տարան գազազած մարդկանց միջով ճամփով, երբ որ բոլորը բունկերներում էին, այն Ալեն вообще Մոսկվա էր փախե, Նիկոլը ես իմ գենշտաբի բունկերում էր, մենակ քեզ դայաղարին, գազազած ջղայնացած մարդկային ամբոխին։ Այդ ոնց եղավ, ոնց չեղավ, այսինքն եթե քո նկատմամբ սպանության փորձ էլ եղել է, ապա սխալ ուղղությամբ ես փնտրում այդ պատվիրատուներին, դրանք հաստատ եկեղեցում չեն, Արո։ Դու լավ գիտես որտեղ են։ Թե վաճառել ես քեզ խիղճդ, եթե ունեիր մնացուկները խղճի, թասիբի, հանուն ինչ որ մի ես իմ ինչի պաշտոնի կամ ես իմ ինչի, կամ 1 միլիոն անոց, 1 միլիոն դոլարանոց վարկի, չգիտեմ, ինչի են դիմաց ես վաճառել, ամենայն դեպս կեղտոտ ձեռներդ հեռու տար եկեղեցուց, հասնել Ստրասբուրգ, օգտագործել այդ բարձր ամբիոնը եւ այդ բարձր հրապարակը ցեխ շպրտելու համար քեզանից միլիոնապատիկ արժանավոր մարդկանց ուղղությամբ, ինչպիսին Բագրատ Սրբազանը, Միքայել Սրբազանը, Արշակ Սրբազանը, Մկրտիչ Սրբազանը եւ մյուս կալանավորված հոգեւորականները եւ աշխարհիկ մեր գործընկերները ու ընկերները։ Դա խայտառակություն է։ Եվ սովորի, էլի, անգիր մի երկու երեք նախադասություն, անգիր սովորի, որ մյուս անգամ տենց կռուտիդ ու կակազելու տենց լեզուդ չպապանձվի հանկարծ, սուտ ես խոսում, գոնե պարապած սուտ խոսա, կրկնակի խայտառակ ես լինում։